հրկել Կորստյան մատնվածներին. Արթուն եղեք, հաստատուն մնացեք հավատքի մեջ, արիացեք և զորացեք, առաջի Կորինթացիս 16-րդ գլուխ 13-րդ խոսք։ Այսօր որոշ հավատացյալներ, չնայած իրենց նվիրվածությանը տիրոջը, չեն համարձակվում նրա մասին վկայել շրջապատին, վախենալով տխրեցնել նրանց իրենց խոսքերով։ Ժամանակակից հասարակությունը մեզ հանդուրժողականության կոչ է անում, սակայն այդ հասարակության ներկայացուցիչները իրենք շատ անհանդուրժող են նրանց հանդեպ, ովքեր համոզված ու վստահ խոսում են Աստծո մասին։ Հոգևոր կյանքում չապրող մարդիկ մոլերանդ են անվանում նրանց, ում համար թանկ է իրենց հավատքը։ Շրջապատում բոլորի հետ հաշտ լինելու ցանկությունը գովելի է, բայց երբ մարդկանց գոհացնելը հասնում է Աստծո հանդեպ անհարգալից վերաբերմունքի, դա արդեն անվայել է քրիստոնյային։ Աստծուն հաճո լինելը երբեմն նշանակում է առաջացնել մարդկանց անբարեհաճությունը։ Դա ակնհայտ ճշմարտություն է, և այնուամենայնիվ մեր օրյա քրիստոնյաներից շատերը չեն համարձակվում դա ընդունել։ Լայն տարածում է գտել նաև այն կարծիքը, որ մարդու փրկության համար պետք է նրա հետ գրեթե ամեն հարցում համաձայնվել։ Բայց դա մի անգամ այն սխալ է։ Կորստյան գնացող մարդը իր ճանապարից հետ չի դառնա, եթե հարգալից հավատացյալներից մեկը նրա հետ քայլի իր սխալ ճանապարով։ Կորստի ճամփան բռնած մարդուն իսկապես կոգնի միայն այն քրիստոնյան, որը կհամարձակվի փակել նրա ճանապարը, կստիպի ետ դառնալ և քայլել ճիշտ ուղությամբ։